Bare rekao seri bare kam ner duk ditë me kam e klusi po skriptum hao tashare. Je vaj sorim zrën sakisne, dera san regjisor, Jermand Manalian. Shna kasëm pra Manalian, vaj sa se kelek mez mot. Ես ուզում եմ նախ եւ առաջ խոսել ձեր մասնագիտական գործունեության մասին, ինչպես եք դուք հիմա ձեզ դրսևորում որպես թատրոնի մարդ, որպես ռեժիսոր եւ դերասան։ Ասենք հիմա որ այսինքն վաղուց արդեն Թոշակի ազատելուց ամիջապես հետո ես ստեղծեցի Ակուլիս տիկնիկային թատրոն, եւ հիմա կապված եմ միջև հիմա կապված եմ թատրոնի հետ, գործում է Դերենիկ Դեմիրճյանի հուշատան նկուղում։ Եվ այնտեղ ամեն շաբաթ կիրակի երեխաներ ենք ընդունում, գալիս են երեխաներ, բան եւ այլն։ Սա է հիմնական զբաղվածությունը, սա է։ Եվ կարծում եմ, որ նա հեռանկարային է։ Տիկնիկային, այո, այո, այդ արվեստ, այն, ինչ հաղորդակցվում է երեխաների հետ, որովհետև ինձ թվում է, որ մեր հասարակության մեջ եղած շատ բացեր, որոնք մեզ նեղում են, դրանք հիմնականում գալիս են նրանից, թե մենք ինչ սերունդ ենք հանձնում հասարակության։ Սա է շատ կարևոր խնդիր։ Ինձ համար գոնե այդպես է, ես այդ հարցն եմ դրել իմ առաջ եմ դրանում եմ։ Իսկ կան ձեր մոտ այդպես, չգիտեմ, արդիական, չգիտեմ, այսօր վախ խնդիրները շոշափող ներկայացումն է, այն ինչպես որ ժամանակին, երբ որ ես փոքր էի նայում էի Աբրաստովի ուրեմն տիկնիկային թատրոնի ուրեմն ներկայացումները, այնտեղ կար, չէ, ինչ որ երկի ծանք, չգիտեմ, եւ այլն։ Հիմնականում մանկական բաներ մեզ մոտ, ճիշտ է, մեծերի համար էլ աշխատում ենք ներկայացումներ ունենալ, բայց փոքրերն են գալիս երեխաները, եւ հետաքրությամբ են հետևում, կարծում եմ, որ դա հեռանկարային է, այսինքն անհրաժեշտ է։ Զարմանալի մի բան, սկզբում որ սկսեցինք, գալիս էին մի տատիկ, մի երկու թոռ ծնողի իր երեխաներին վերցրած գալիս էին, հիմա պատահում է, որ մի երեխայի հետ մի երկու-երեք հոգի մեծահասակ են գալիս, նրանք էլ ըստ երևույթին լիցքաթափվելու անհրաժեշտություն կարիք ունեն, հա։ Այ դուք ասացիք նոր սերնդի մասին, հենց այսօր էս խոսակցությունը տեղի ունեցավ, դրա համար ուզում եմ ձեզ փոխանցել, ես ուսանողներին հարցնում եմ, ինչու եք դուք այդքան դյուրազգաց, ինչու եք ամեն մի բանից, չգիտեմ, լաց լինում կամ դժգոհում կամ ես իմ եւ այլն, նրանք ասում են, որովհետեւ մենք ծնվել եք 1992 թվականի, այսինքն ամենավատ այդ վատ տարիները, դժվար տարիները, արդյոք իրենց դրոշմը չթողեցին այդ սերնդի վրա։ Դե եթե 90-ականի թվականների այդ երեխաներն են դժգոհում, իմ կարծիքով ամենից ծանր անդրադարձան այս փոփոխությունները մեր հասարակության մեջ 60-ականի սերնդի վրա։ Նրանք այն տարիքում էին, որ արդեն պիտի դուրս գային հասարակության մեջ եւ իրենց խոսքը ասեին, նրանց այդ հնարավորությունը համարյա չտրվեց, չկարողացան, փոփոխությունները ընկալել էր դժվար, այդ ընկալումներից հետո փոխադարձել, վերադարձնել ավելի դժվար էր, ինչ-որ շփոթություն առաջացավ, իսկ հիմա առաջ է եկել այնպիսի վիճակ, որ այդ թվականների խնդիրները, հարցերը, որոնք մեր սերնդին, մեզանից ավելի երիտասարդներին ուզում էին, հետարկում էին, հիմա կարծես թե այլևս, ինչպես ասում են, մոդայիկ չեն, այդ հարցերը այլևս չկան։ Այնպես ընդհանուր իհարկե ասում ենք հայրենասիրություն, բայց կոնկրետացնել, որոշակիացնել, թե այդ ինչ բան է, այսինքն ինչ հայրենասիրություն։ Այդ բանը գաղափարախոսությունը սովետական չկա, որը այն հայրենասիրությունը է։ Հիմա մեր հայրենասիրությունը ինչպիսին պետք է լինի, ազատ անկախ Հայաստանի հայրենասիրությունը։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր բանը պետք է մենք անդրադառնանք, որ հասարակության անդամ ենք, սա շատ կարևոր խնդիր է, ազատ է, անկախ է, թե ինչ, դու պետք է լինես քո քեզ պարգևած ազատության տերը, եւ դրա առաջ պատասխանատվություն ունես, այդ պատասխանատվությամբ պիտի մտնել հասարակության մեջ, այդ պատասխանատվությամբ պետք է շփվել հասարակության հետ, եթե մենք դա չենք զգում, բոլոր հարցերից առաջ դնում ենք մեր եսը, մեր անձնական խնդիրները, այդ ոչ մի բան չի ստացվի, ոչինչ չեն կարողանալ։
Մեր հասարակությունը այսօր ամենից շատ նեղվում է նրանից, որ մի զգալի մասը շնորհալի մարդկանց, ի վերջո, սա պետք է հաշվի առնել, որ բնությունը մարդկանց ստեղծել է առավել շնորհալի, ակա շնորհալի եւ գուցե թե ինչ որտեղ ոչ շնորհալի։ Այն առավել շնորհալիները առավելապես զբաղված են իրենք իրենցով։ Եվ հասարակությունը այդտեղ դժում է։ Հա, իսկ ընդհանրապես օրինակ սերիալներում ձեզ առաջարկել են նկարահանվել, թե չէ։ Ոչ, նման առաջարկ չի եղել, ընդհանրապես կինոյում ես նկարահանվելու միշտ շատ դժվարահաջեմ եղել։ Սովետի ժամանակ է։ Այո, դժվարահաջեմ եղել, դրա համար շատ քիչ տեղերում եմ երևում, իսկ սերիալները ըստ էության դա փոխադարձ իրար հետ մենք չենք շփվել հետ սերիալների հետ, բայց փոխադարձ հասկացողություն կա, ոչ ես եմ նրանց այնպես առանձնապես համակրում, ըստ էության ոչ էլ նրանք ինձ, ես չէ փոխադարձ։ Ես օրինակ չեմ պատկերացնում, երբ Երվանդ Մանարյանի օրինակ մարմնավորած հերոսը արտրճանակահանում է մեկին, սպառնում է կամ ժարգոնով մեկի հետ խոսում կամ մաֆիոզի է, հա՞։ Գիտեք ինչն է այդտեղ, այս սերիալների ըստիս ինչով են, ինչու ինձ համար համակրելի չէ, մեր հնարավորությունները, թեև ժամանակի տեսակետից մենք այնտեղ շատ ավելի ազատ էինք, ժամանակ ավելի շատ էր, քան հիմա, այդ բաներով տարվելու, բայց երբ գալիս էր հերոսացույցի մոտ նստելու կամ կինո գնալու, մեզ մի սերիան բավարարում էր, խնդիրը սկզբից մինչև վերջ սպառելու համար, առավելագույնը երկու սերիա վերջացավ, երբ Բանդարչուկը 4 սերիանոց ազեվա պատերազմի խաղաղություն հրամցրեց, արդեն շատ մեծ էր և ինչ-որտեղ անհետաքրքիր, հիմա մտածում ես, որ այդ ինչ կա ասելու, որ այդքան երկար պիտի ծկվի։ Մի սերիայում ես հարցերը ինձ համար սպառվում են, այն որ ասում են, այսպես ասացված կար Թեհրանում մի կաֆեի աշխատողի համար, դժգոհում էր իր մատուցողից, ասում էր, այս տեսակ մատուցող չլինի, դեռ չես ասում մա, ասում եմ ածուն չունենք, այս վիճակն է, կարիք չկա ինձ ամեն ինչ բացատրել, մինչև վերջ ասել, խնդիրը դրված է, ես էլ եմ սկսում աշխատել այդ խնդրի շուրջ, ինձ հետարվում է, թե նրանք ինչ լուծում են ինձ առաջարկում, այնինչ այդ լուծումը արվում է, ջուրը լցնում են, լցնում անընդհատ, և հետո իհարկե զուտ մասնագիտական պրոֆեսիոնալ առումով և ռեժիսուրան և հատկապես օպերատորական աշխատանքը շատ ցածր մակարդակ, շատ ցածր հակառակը սիրուհին, մեր ժամանակ այդքան ոչ պրոֆեսիոնալ դերասաններ չէին մտնում կինոն, հիմա նրանք շատ են և շնորհալի են ասենք, ես այդ մարդկանց, որոնք իսկ չեն սովորել նրանք, չէ՞, խաղալ չեն սովորել, չեն սովորել, բայց բեմի վրա ինչ որ անում են, էկրանի վրա ինչ որ անում են, ես տեսնում եմ, ընդունում եմ, չի խրտնեցնում նրանց, այսպես ասած մասնակի պրոֆեսիոնալ վարքագիծը չի խրտնեցնում, արածն է անհետ, ինչ է անում, այդ ատրճանակները, այդ բաները, այդ խոսելու ձևը, այդ ժարգոնը ինչու դարձավ ավելի հասկանալի, ինչ որ ավելի լավ իրար ըմբռնելու, դժվարանում ես։ Իսկ գիտեք, հանրային հերոստատեսությունը բացի նրանից, որ սերիալներ են ցույց տալիս, նրանք ամեն մի սերիալը 3 անգամ կրկնում են, հավանաբար այդքան բարդ գաղափարներ են նրանք հաղորդում հերոստատը, որ մի անգամից մարդիկ չեն հասկանում, մի 2 անգամ էլ պիտի հասկանան, դժվար խնդիրներ են դրանք, երևի թե դա անցողիկ շրջան է, հա, կարծում եմ, որ անցողիկ, որովհետև եթե մտածելու լինես, որ այդ է այն աստիճանը, որին մենք տարիներ շարունակ արվեստով զբաղվում ենք, որ կան հասնենք սրան և սա դառնա մեզ համար ինչ-որ որոշակի մակարդակ, շատ տխուր երևույթ է։ Պարոն, անցնենք քաղաքականությանը, հա, ինչը ձեզ դրդեց բավականին արդեն պատկառելի է, այսպես ասենք, տարիքում մտնել քաղաքականության մեջ։ Գիտեք, վերջերս ինձ մեկը մթերային խանութում այդ նույն հարցը տվեց, համալսարանի դասախոսը, ասեցի, սիրելիս, ես քաղաքականության մեջ չեմ,
ինձ թույլ չեմ տա քաղաքականության մեջ մտնել։ Ես քաղաքացիության մեջ եմ, ես քաղաքացի եմ, ես պատասխանատվություն եմ զգում այն բոլոր բաների նկատմամբ, որոնք մեր հասարակության մեջ տեղի են ունենում, և չեմ կարող անտարբեր անցել դրանց կողքով։ Սա է ինձ մղել այնտեղ։ Ի վերջո, գիտեք ինչ կա, այդ պատասխանատվության խնդիրը այսպես չի, որ գալիս անցում եմ, վերջացավ, գնաց, չէ, նա հետք է թողնում։ Ես կգնամ, բայց ինձանից հետո զավակներս, թորներս, արդեն նաև ծորներ են գալիս, դրանք մտածելու են, թե ով էր, ինչ էր, ինչպես էր իրեն պահում հասարակության մեջ, որ հարցերն էին նրան ուզում, պապիկին, մեծ պապին, սրանք խնդիրները, սրանք չի կարելի առ ինչ համարել, սրանք շատ կարևոր բաներ են, դա է մեզ մղում դեպի այդ հարցերը։ Իսկ օրինակ դուք մտածում եք, թե ձեր պապիկը կամ մեծ պապիկը ինչով է զբաղվել, ինչ արել հասարակության մեջ։ Ցավոք սրտի ես ապրել եմ այն տարիները, այն շրջանը, որ պապիկին և մեծ պապիկին չեմ տեսել և չգիտեմ, բայց ասենք հորս այս մատի վրա սպիկար և մի քանի անգամ հետարքրվել ենք, չի ասել ինչ բան է։ Հետո երբ որ ես Իրանից եկա և այստեղ հանդիպեցի հորաքրոջս, նրա հետ այդ խոսակցությունը եղավ, նա ասեց, որ դա բանակում եղած ժամանակ Սուսերամարտի են, դուելի Մենամարտի հետ կնե։ Այսքանը բավական է, որ դու չկարողանաս կտրվել այն դիրքերից, որի վրա կանգնած է եղել քո հայրը։ Ընդամենը մի այսքան փոքր սպի էր, բայց դա է որոշիչը։ Ես դա եմ վերցրել և դրանով եմ պատասխան տալիս։ Այսինքն դուք որպես քաղաքացի ինչ եք զգում, թե ընդհանուր առմամբ ինչ է կատարվում այս պահիս մեր հայրենիքում։ Մեզանում ծանր տեղաշարժեր են, ծանր ընթացք է, իսկ ամենից ծանր հենց այսօր ես մի շատ անուն ասելու անհրաժեշտություն չունեմ, բայց շատ պատասխանատու մի անձնավորության հետ էի զրուցում և ասում էի, որ ինձ համար ամենածանրը այն 10 հոգու հարցն է, որ մենք միջև, այո, միջև հիմա չենք կարողանում լուծել, դա ինչ մի հարց է, որ հասարակությունը չի կարողանում լուծել, որ պետությունը չի կարողանում դրա պատասխանը տալ։ Եթե մենք քրիստոնյա ենք, աստվածապաշտ ենք և հավատում ենք, ասենք, հանդերձյալ կյանքի, ի վերջո կան մեզանում, չէ, այդպիսիները, այդ մարդիկ, այդ 10 հոգին հիմա որտեղ են գտնվում, որտեղ են կանգնած, ինչ դուռ է բացվելու նրանց առաջ, դրախտի դուռն է, թե գեհենի դուռն է, թե ուր են գնում, այդ մարդիկ անորոշության մեջ կանգնած են արդեն քանի տարի, երբ է նրանց հարցը լուծվելու։ Սա յուրաքանչյուրս պետք է զգանք այս բանի պատասխանատվություն, այս հարցի պատասխանատվությունը։ Եվ այնպես չի, որ հեշտ ու հանգիստ կուլ տանք, երբ մեզանից իմ, այսպես ասած, շարքին, դասին պատկանող շատ հարգարժան անձնավորություն ասում է, թե դա ինչ է, որ զիբիլ է ինելի դրանք, զիբիլ անվանել է։ Այդպեսի մարդկանք, որ դեզ բան է ասում, հա։ Չէ, այդպես չի, մենք պետք է պատասխան տանք դրա համար, յուրաքանչյուրս, ըստ որում պատասխան ենք տալիս շատ ծանր դատարանի առաջ, երբ գիշերը մենակ ենք, եթե կանչեին մեր ես դատարանները և ենտեղ մեզանից պատասխանատվություն ուզեին, հեշտ կլինեն, հիմանք ասային կանցներ, բայց եվ որ դու ես կեզ պատասխան տալիս, թե ինչու կո հասարակությունը այսպիսին դարձավ, ես պարկում եմ, հանգիստ քնում եմ, իսկ են երեխայի ծնողը, նա դուրս է եկել փողոց, որի իր ընկերոջը տուն տանի և չկա։ Ենթադրենք, 1 միլիոն մարդ իրեն վատ է զգում, որ 10 հոգի սպանվեցին և ոչ ոք չպատժվեց, 10 հոգի իրեն լավ է զգում այդ պատճառով, և այդ 10 հոգին է որոշում, թե այդ հանցագործությունը բացահայտեն, թե կոծկեն։ Ասեմ, որ այդ 10 հոգին իրենց լավ չեն զգում, որտև լավի վատի հարաբերական հասկացողություն կա, նրանք պարզապես հղպացած վիճակում են, եթե նրանք էլ իրենց թույլ տան մտածելու, թե ինչ ենք անում, նրանք էլ վատ կզգան, որովհետև արյան պատասխանատվություն կա։
Եվ մարդ Արարածը հասարակության համար մենք հասարակական կենդանի, այդպես էինք ասում, չէ՞ մի ժամանակ։ Մարդը հասարակական կենդանի, եթե մենք հասարակության մաս ենք կազմում, մենք չենք կարող այդ հարցերից անբաժան լինել, հեռու լինել, անտարբեր լինել, մենք մի օր դրա պատասխանը տալու ենք, շատ ուշ կլինի, որ տարիքում կլինի, թե կլինի ընդամենը մի ակնթարթ, եթե Աստված մի արասե մեզ հետ ինչ-որ բան է պատահում անակնկալ փողոցում, ինչ-որ բան է պատահում, այն վերջի ակնթարթը այդ պատասխանատվության խնդիրն որ կանգնում է մեր առաջ, ինչպես անցա ես այդ ճանապարհը, սա ըստ որում չեմ կարծում, որ շատ բարդ հարցեր են, սրանք արվեստի բուն խնդիրներն են, այն բնագավառի, որտեղ ես ամբողջ կյանքում դրանով եմ զբաղված եղել։ Ենթադրենք 1 միլիոն մարդ դուրս եկավ փողոց և պահանջում է ոչ թե իշխանապողությունը, ոչ թե մեկը գա, մյուսը գնա և այլն, այլ պահանջում է ընդամենը այդ սպանդի մեղավորներին պատժել, կպատժեն։ Դժվարանում եմ ասել, կպատժեն թե չեն պատժի, եթե ես իմ պատասխանով լինի, ասեմ կպատժեն և վաղը դա կլինի, տեղի կունենա, ինչքան չեն պատժում, ինքան վատանում է մեր հասարակությունը, այնքան ծանրանում է բեռը մեր բոլորիս խիղճ խղճի վրա, ինչքան չեն պատժում, ի վերջո պատժելու են, ի վերջո պատժելու են, մենք հեռու ենք այն հասկացությունից, որ այս կյանքում պատասխան ենք տալիս այն ամեն ինչի համար, ինչ կատարել, մենք կարծում ենք, որ հեսա, վերջացավ, այդպես չի, այդպես չի։ Ասենք Հիտլերին կամ Ստալինին ո՞վ ապանջել, իրաց համար մեռավ, մեկը իշխանություն գործեց, մյուսը մեռավ։ Դուք պատկերացնում եք Հիտլերի այն վերջին պահը, երբ որ նա Բրաունի հետ միասին ինքնասպանություն, այն վերջի վարկյանի ծանրությունը, ասում եք, դա այն բանի ծանրությունն է, այն ասում են ատոմի միջուկների ինչ-որ բանը, որ ահռելի ծանրություն ունի և սև բաներ է ստեղծում, փոսեր է ստեղծում, այ այդպիսի ծանրություն է նրա վրա, այդ պահը չապրես, ամեն ինչ կարելի անել, չհասնել դրան, այդպիսին չլինի։ Եվ նույնը գուցե թե Ստալինի համար, ինչը չէ, որ մեկի համար այդպես չի։ Դուք մասնակցում էիք ակտիվորեն ավականի կազմակերպության մեջ, չէ, հիմա ինչ է անում այդ կազմակերպությունը։ Ես ասեմ, դա հետարքիր կազմակերպություն էր, դրա ինչ-որ փոխակերպված ձևը արդեն մատուցում են հասարակությանը, դա ավականի էր, այսինքն այն մարդիկ, որոնք այլևս հասարակությունից պահանջներ չունեն, աշխատանքի չեն, թոշակառուներ են, անցել են մի երկար ճանապարհ և իրենց իրավունք են տալիս դատողություններ անել հասարակության մեջ այս կամ այն երևույթի ընթացքի նկատմամբ, այս կամ բան։ Եվ ենթադրում էինք, որտեղ դրա մասին նաև խոսվել է, որ ճիշտ կլինի, եթե մենք ունենանք հասարակության մեջ ընդհանրապես ավականի ունենանք, այսինքն լինի են մարմինը, որտեղ հավաքված են ավախները հասարակության և նրանք այդ հարցերին անդրադառնում են, բայց ոչ որոշում կայացնելու սկզբունքով, այլ պարզապես հարցերին անդրադառնալու հեղինակությունները, որոնք մեր թող ներվի այդ հասկացությունը, այդ բնորոշումը շատ է տարածված եղել մեր հասարակության մեջ, հիմա չէ ադրբեջաներին ասում են ակսակալ, ոչ միայն, ընդհանրապես արևելքում այդպես ասում, սպիտակ մորուսովները, այդ բանը, այդ ինստիտուտը մեզ շատ պետք է, և հանկարծ պարզվում է, որ մենք այդ ինստիտուտը ուզում ենք կյանքի կոչել, որ նրա ինչ-որ տարատեսակը, որպես երկրորդ պալատ, երկրորդ սենատ, այո, սենատ, և դարձնել շատ ավելի ռեալ գործունյա մարմին, մեծ շփոթություն է, շատ մեծ շփոթություն է։ Խոսքը հանրային խորհրդի մասին է։ Որը հանրային խորհուրդ կա։ Ոչ, հանրային խորհուրդը նա ուր է այդ հանրային խորհուրդը,
Ես չգիտեմ իսկապես նա ինչով։ Այս վերջերս էր, որ ասում են արտասահմանում ունենք, այո, ազգի ներկայացուցիչներ են։ Ես որպես հայաստանցի, ես իրավունք ունեի հիմա մանավանդ այդ ինտերնետի կոճակները սեղմելու և իմ մի տարեկիցի հետ ինչ-որ հարցի շուրջ զրուցելու, խոսելու, բոլորովին չճանաչելու նրան, լսել եմ նրա մասին, զրուցում եմ, և այս մտքերի փոխանակությունը արդեն միջավայր է ստեղծում, մտածողության միջավայր է ստեղծում, սա շատ անհրաժեշտ է հասարակությանը, որովհետև յուրաքանչյուր մտածող մարդ թվում է մեզանով, որ ինքը իրեն մտածեց, վերջացավ, իրա մտքով անցավ, բավարար է դա, այդպես չի, մենք պետք է կարողանանք դա դնել մեջտեղ և տեսնել ով ինչ, ինչպես է մտածում, ինչի մասին։ Եվ այդ Սփյուռքի ակսակալների ուրեմն գաղափարին դուք վերապահումներ եք վերադարձել, որովհետև նրանք ուզում են դա դարձնել ընտրովի մարմին, որը քվեարկելու իրավունք կունենա, ակսակալ ասած է, սպիտակ մորուքավորները քվեարկելու իրավունք չպետք է ունենան, նրանք միայն պետք է խորհուրդ տան, և հասարակությունը պիտի լինի այնպիսին, որ մեծի խոսքը պետք է լսել, փոքրուց մեզ ասում են, չէ, մեծի խոսքը պիտի լսեք, այո, մեծի խոսքը պետք է լսել, և այդ դեպքում եւ խոսքը ասողն է մեծ պատասխանատվությամբ այդ խոսքը ասում, և դիմացինն էլ մտածում է, որ եթե պապիկիս տարիքին մարդ է զբանը ասում է, այսպես չպիտի լինի, ու երևի չպետք է լինի, սա անհրաժեշտ է հասարակության համար, իսկ հիմա այդպես չի, ճիշտ նույն վիճակն է մեր հասարակության մեջ, հասարակությունը ղեկավարելու ասենք այդ հարթակներում, նույն վիճակն է, ինչ որ քիչ առաջ խոսում էինք մեր սերիալներում, ով ինչպես ուզում է խոսում է, ով մտքով ինչպես ասում է, ինչ ժարգոնով ուզում է խոսում է, արվեստ ենք մատուցում, վերջացավ, այդ ճիշտ չի։ Վերջին հարցը, հատկապես ինչն է ձեզ գրավել Հայազգային կոնգրեսում, որտեղ կարծես թե դուք նրա համակիրն եք։ Այո, ես կոնգրեսի համակիրներից եմ, գիտեք, հետարքիր այն, որ առաջի հանդիպմանը, երբ մենք աշտարակում հավաքեր և ենտեղ էի ելույթ ունենում, ինձ խոսք տրվեց, և առաջի բանը, որ ասացի, ասացի, ես են մարդն եմ, գուցե թե միակը առաջում, ըստ ունում առայսօր կարծես թե մնում են միակը, որ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության տարիների մասին ծանր հարցադրումներով պիես եմ գրել, այդ պիեսը տպագրվել է դրամատուրգիա Ալմանախում, բեմադրվել է Սունդուկյանի անվան թատրոնում, ինքս եմ բեմադրել, բայց ծանր օրեր էին և միայն մեկ անգամ է ներկայացումը գնացել, այդ բոլորից հետո, որ ես այդպիսի հարցադրումներով պիես եմ ստեղծել հանձնել հասարակությանը, ես կանգնել եմ նրա կողքին, որովհետև կարծում եմ, որ խելացի մարդու կողքին կանգնելը ճիշտ բան է, պարտադիր չի նրա բոլոր ասացները ընդունես առած յուղի տեղ, այդպես չի, բայց խելացի մարդու հետ գործ ունենալը միշտ շատ ավելի նպաստավոր է, և քեզ համար, և քո շրջապատի համար, իսկ ընդհանրապես Հայ ազգային կոնգրեսը, ըստ որ նրանց ողջ նրա ստեղծելը ես ողջ ունեցի ստեղծվել, և կարծում եմ, որ բոլոր դեպքերում այնտեղ հավաքված են կազմակերպություններ, կուսակցություններ, իհարկե նրանց մեջ կան շատ փոքր կուսակցություններ, բայց բոլոր դեպքերում դրանք մարդիկ են, որ հավաքվում են և հարցեր են դնում, խնդիրներ ունեն հասարակությանը մատուցելու, և եթե բոլորը միասին ինչ-որ մի բան են ուզում անել, կարելի է դրանից լավ ակնկալիք ունենալ։ Այսինքն այդ երկուսու կես տարվա ընթացքում արեցին թե չարեցին։ Կարծում եմ, որ ամենամեծ ձեռքբերումը, ամենամեծ ձեռքբերումը եղավ այն, որ մեզանում ստեղծվեց ոչ միայն ծնվեց իսկական ընդդիմություն, որովհետև 88 թվի ընդդիմությունը ասենք, որ նա այն իսկական ընդդիմությունը չէր, դա այնտեղ ուրիշ հարցեր կային, բոլորովին ուրիշ հարցեր կային այնտեղ, սա իսկական ընդդիմություն է, այս ընդդիմությունը ծնվեց և հասարակության համար արդեն նա դարձավ հասկանալի մարմին, իսկական ընդդիմությունը, արմատական ընդդիմությունը, առանց որի որևէ հասարակություն հեռանկար չունի, եթե ես չունեմ ընդդիմախոս, ես կարող եմ ամեն տեսակ հիմարություն ինձ թույլ տալ, ամեն ինչ կարող եմ անել,
Խմած ժամանակ ինչպես խմած մարդը ոչ մի բանի պատասխանատվություն չի ստանձնում, ամեն ինչ անում է, այդ վիճակին կլինի հասարակությունը, եթե նա չունի ընդդիմություն. Այ ընդդիմությունը դրանով է անհրաժեշտ մեր հասարակությանը. Եվ գուցե թե արվեստագետների համար առավել ևս մանավանդ այն արվեստագետները, որոնք իսկապես դրանով առաջնորդվում են, եւ եթե վաղը արմատական ընդդիմությունն է արդեն գալիս իշխանության, բոլոր դեպքերում այդ արվեստագետները մնում են ընդդիմություն. Դուք կմնաք. Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Մանարյան. Սիրելի բարեկամներ, շնորհակալություն հայտնելով մեր հյուրին, ձեզ հաջողություն եմ ցանկանում, վաղը բնականաբար նորից կհանդիպենք, հավանաբար իմ զրուցակիցն է լինելու, դաշնակցության ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը, ցտեսություն.